Յո, միրո բժշկ։ Քննարկվելա ամուսնարի հարցը խմբակցության հետ, լսվել են կարծիքները եւ ներկայացվել է արկա իրավիճակը։ Կարող եմ մի քիչ իջացնենք, հա, երևի։ Դե գիտեք, սրություն չկա, շատ ավելի, այսպես ասած, համերաշխ, եթե այդ բառը տեղին է անցել, լսել են կարծիքները եւ քննարկվել է։ Ես եզրահանգման։ Գիտեք, եզրահանգում չկա, որ եզրահանգում մլնի հանրությունը այդ եզրահանգման մասին կիմանա եւ այդ բացության մասը մշտապես ապահովում է։ Ինչ կարծվեց, որ այսօր քննարկվի այդ հարցը, այսինքն որն է դրա առաջին։ Ինչի՞ այսօր չէ, աշխատանքային process է, նրանք այսօր քննարկենք վաղը։ Բնականում process-ը ոչ մի ինչ-որ օրվա հետ կապված չէ, կներեք։ Չէ, ամուսնարն են քննարկել, հա, մնացածալ։ Դեսեք, տարակարծություն չի։ Հիմնականում խոսքը գնում է, բա այս որ սենց է, ինչի, ասենց, իսկ սրա մասին ինչ եք կարծում, իսկ այս պարագայում ինչ ենք անելու, իսկ սենց բովանդակային քննարկման ֆորմատով է, էլի։ Չեմ լսում։ Ախր, գիտեք ինչ, խմբակցությունը որոշում կարզա կառավարության տիրույթում է, սա կառավարության տիրույթում է եւ կառավարությունը պետք է որոշում։ Իսկ խմբակցությունը քաղաքական հենարանն է, որը որ կա, եղել է ու մնալու է։ Նիկոլայանը խմբակցությունը կային անդամներ, ովքեր որ կտրուկ դեմ էին արտահայտում ամուսնարահանք դառնալուն, շատերն էլ որ կողմ էին։ Հիմա շարունակվում է այդ արակարծությունները, այսինքն թե այս քննարկումից հետո դուք էլ հարցում եք։ Տեսեք, հանրության մեջ նույնպես կան բազմաթիվ մարդիկ, ովքեր դեմ են, եւ կան բազմաթիվ մարդիկ, ովքեր որ կողմ են։ Այս քննարկումները, այս ամեն ինչը հենց դրա համար է, որպեսզի մենք մարդկանց, այն մեր գործընկերներին, ովքեր կողմ են եւ դեմ են, լսենք եւ ճիշտ որոշում կայացնենք Հայաստանի Հանրապետության համար։ Տեսեք, անցյալ անգամ որ էստեղ էի, դուք ասում եք, որ չգիտեմ, Գայք Խաչատրյանի դատավարությունը արած ամուսնարի թեման փակելու համար, հա, եւ ես ձեզ ասացի, որ նման գործելա ոչ մեր մոտ չկա, որտեւ ես այդ ժամանակ արդեն իսկ գիտեի, որ կար պայմանավորվածություն Skype կոնֆերանսի հետ կապված։ Եվ հիմա էլ սա ուղղակի աշխատանքային քննարկում է մի նպատակի համար, որպեսզի մենք հանրությանը եւ մեր գործընկերներին եւ մեզ նույնպես պարզաբանենք, թե ինչ որ որոշումն է ամենաճիշտը։ Պարոն Սիմոնյան, վարչապետը հիմնականում լսել է պատգամավորների կարծիքները, թե ինքն է խոսել, ներկայացրել ինչ որ դիրքորոշումներ, որոնք վարչապետը ներկայացրեց, որից հետո տեղի ունեցան հարցերի գրանցում, պատգամավորները հարցեր ուղեցին, վարչապետը պատասխանեց, ինչպես նաև փոխվարչապետ Իգրան Ավինյանը, նույնպես ներկայեք դուք տեսակ, նույնպես պատասխանեց հարցերին եւ ո՞րն է հիմնական ուղերձը վարչապետի խոսքը։ Գիտեք ինչ հիմնական ինչը։ Ուղերձը ինչներ ասում, ուղերձ դիրքորոշում, ախր տեսեք, դիրքորոշումը վարչապետի հայտնի է, դիրքորոշումը վարչապետի հայտնի է։ Ինչ վերաբերում է խոսքը նրա մասին էր, թե այսօրվա դրությամբ ինչ իրավիճակ է դրում, այսինքն ունենք էս, ունենք էս եզակացություն, ունենք էս կարծիքը ունենք։ Եվ շրջակա միջավայրը շմագի է։ Ինչպեսի զարգացում եք վերջում, հա, այսպես ասեմ։ Չեմ կարող ասել, ճիշտ որոշում պետք է կայացնենք։ Այդ հավանականության տեսությամբ ինչ զբաղվում ենք, քննարկում է, ներկայացվում է, չի բացառվում, որ հանքը ընդհանրապես չշահագործվի եւ չի բացառվում, որ հանքը սկսի շահագործվել։ Այնքան միջև վստահ լինենք, որովհետեւ որևիցե բան ռիսկի տակ առավել եւս մեր բնությունը եւ մեր անվտանգությունը չեն կարող դնել, ինչպես նաեւ չեն կարող մեր պետության վարկանիշը եւ մնացած բոլոր հարցերը նույնպես դնենք ռիսկի տակ։ Շրջակա միջավայրի նախարարությունը ասել է ավելին վարչապետին, քան ճիշտն ասած չեմ կարող ասել։ Այսինքն փոխանցել են ձեզ ավելին, քան հանդիպել։ Ես այդ մասը չեմ լսել, չեմ կարող ասել։ Ընդհանուր պատկեր է ներկայացել, չի ասվել, որ այս նախադասությունը, որ ասում ինձ հնչականն է, ասես աշխարհը խոսակցության ոչով աղա, ազատ ոչով։ Կարելի է իս Միքայելի հետ գնամ, հա։ Պարոն Սիմոնյան, բացառապես ամուսնարի հարցն է քննարկել։ Այո, բացառապես։ Բացառապես։ Կայքերը գրել են, որ ես գնացի բուրնա։ Պարոն Սիմոնյան, ոչ մեկի Skype կոնֆերանսից հետո այդ պարզ դարձավ, որ կան բաներ, որոնց որ վարչապետին, այսպես ասած, չի զեկուցվել կամ դա ձեր գնահատականն է, դա ձեր գնահատականն է։ Եթե պարզ դառնար, որ կան ինչ-որ բաներ, որ չի զեկուցվել եւ այլն, այդ Skype կոնֆերանսը չէր լինի, այսինքն կլիներ ինչ-որ վստահություն։ Իսկ հին պաշտոնակությունները տեղակալը ազատվեց պաշտոնից եւ դա կապվում էր հենց դրա հետ։ Ես որովհետեւ նոր կամ
հին պաշտոնանկության մասին սրա հետ կապված քննարկման ներկա չեմ եղել եւ այդպես քննարկում չի։ Ամուր սարի մասին էին խոսում, ոչ մեկը ոչ մեկը։ Ամուր սարի մասին է քննարկում։ Հիմա ոնց որ ուրիշ բան են քննարկում ու ես չեմ կարծում, որ նման քննարկումը նույնիսկ տեղ ունի նման ֆորմատով եւ մասշտաբով քննարկում։ Էդգար Ավագելյաններ նաեւ էստեղ պարզապես թե ինչու է արդյոք ամուր սարի հետ կապ ունի նրա մանդատը վայրդնելու որոշումը։ Ես կարծում եմ դու կարդացել եք Էդգար Ավագելյանի հայտարարությունը, որ ամուր սարի հետ խնդրում եմ չկապել եւ որևիցե կապ չի։ Բայց ասել է արդեն նրա դիմումը, թե հնարավոր է մանդատը վերցնի պանսմայան։ Չեմ կարծում, չգիտեմ, կտեսնենք։ Ամենայն դեպքում Էդգար Ավագելյան հիմա մեր խմբակցության անդամ է եւ մասնակցել է խմբակցության։